Ռազմական բժիշկները միաժամանակ գրում են երկու կոչում՝ սպայի ու բժշկի։ Դժվար չէ արդյոք հավատարիմ լինել երկու երթման։ Ռազմական հոսպիտալի առաջատար վիրաբույժ փոխգնդապետ Վահե Պետրոսյանը կարծում է, որ ցանկացած իրավիճակում էլ կարևոր է ցանկություն եւ պատասխանատվություն ունենալը։ Կարծում է, որ իր մասնագիտությունը ապրելու կենսակերպը։ Զինվորական բժշկի օրը, ճիշտն ասած, ես չգիտեմ երբ է վերջանում, որ կարողանամ նշել ոնց է սկսվում։ Ца շուրջօրյա ծառայություն է, սա կենսակերպա, եթե դրամադրվածություն կա, ցանկություն կա, անհնար պրակտիկորեն բան չկա։ Այդ թվում նաև երկու երթման ոնց որ պատասխանատվություն կրել։ Փոխգնդապետ Ալվարդ Ավանեսյանի օրը սկսվում է ռազմական հոսպիտալի լաբորատոր սարքերի հետ աշխատելով։ Կենտրոնական զինվորական հոսպիտալի լաբորատոր ախտորոշման բաժնի պետն ասում է, որ ամեն ինչ անում են ճիշտ ախտորոշում ստանալու համար։ Երկու կոչում կրել է կրկնակի պարտավորեցնողը։ Ես որ ասում եմ զինվորական բժիշկ եմ, ես իրոքը պարտությամբ եմ դա ասում։ Երբ վերջին անգամ դիրքերում էր, գիշեր էր, մթության մեջ զինվորները չէին կարողացել տարբերակել կինը թե տղամարդ։ Գիշերով ժամը 12-ին ինձ տարել էին դիրքեր։ Եվ երբ մոտենում էինք եւ հրամանատարը ասում էին՝ ողջունեք փոխգնդապետին, զինվորները խառնվում էին, չգիտեին ինչ ասեին, տիկին փոխգնդապետ թե պարոն փոխգնդապետ, ողջունում էին, ողջույն պարոն փոխգնդապետ, հետո տեսնում էին, որ կինեմ խառնվում էին մթության մեջ։ Առաջատար վիրաբույժ փոխգնդապետ Պետրոսյանն ասում է, որ ռազմական գործում չտպավորվող դեպքեր չեն լինում։ Բարդ վիրահատական դեպքերից խոսելիս փոխգնդապետ վիրաբույժի դեմքի արտահայտությունը փոխվեց։ Ամեն մահացած հիվանդի հետ ոնց որ բժշկից մի մասնիկ գնում է անվերադարձ։ Առաջի դեպքերը մի քիչ ավելի շատ, հետագայում եթե մի քիչ էլ փորձը արդեն ստեղծվում, ձեռք բերվում, մի քիչ արդեն ոնց որ ադապտացիոն պրոցեսներն էլ բժշկի մոտ, ասենք հոգեբանական, մի քիչ ավելի կարգավորվում, կայունանում, հա, մի քիչ ավելի ժամանակի ընթացքում սովորում ես այդ ամեն ինչի մի քիչ ավելի սառը նայել, չնայած ամբողջությամբ կարծում եմ երբեք չի ստացվի։ Հիշեց բարդ վիրահատություններից մեկը, որը հերթականն էր, որ ավարտվում էր բարեհաջող ելքով։ Շատ ծանր հականապայթյունային վիրավոր ենք ունեցել, որ միաժամանակ ոնց որ երկու ականի վրա էր պայթել, նույն էպիզոդով է, ձախ ոտքով պայթել էր մի ականի վրա, հետո այդ հարվածային ալիքից նստել երկրորդի վրա, հիվանդին մերեցին ծայրահեղ ծանր վիճակում, 4 ամիս հիվանդը պառկեց մեր մոտ, ու կիրառվեց, ասենք, վիրահատական տարբերակ էնդերի մեխերով, մարտական վնասվածքները բոլորն էլ իրանք ունիկալ են, էլի այդ առումը ոչ մի ստանդարտ գոյություն չունի, կա ստատիստիկ տվյալներ, կան փորձ, ու հարկաստու ես պահին մեր ավակ ընկերները, ովքեր 90-ական թվականներից, հա, արցախյան պատերազմի ոնց որ առաջի էտապից, ինտենսիվ էտապից մինչև հիմա ստեղ են աշխատում, են իրանց փորձով են կիսվում, ու մենք սովորում ենք, կիրառում ենք։ Զինվորը մոտ 4 ամիս անց դուրս է գրվել հոսպիտալից առողջացումով։ Փոխգնդապետը հատուկ համեստությամբ ու հպարտությամբ ասաց, որ քառորդյա պատերազմում վիրավորված զինվորներն ու սպաները, ովքեր հասան Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալ, ապրեցին։ Ափսոսանքով էլ հավելեց. Հաշմանդամներ ունենք։ Աննա Ավետիսյան, Մեդմեդիա լրատվական։